բանակի հետ չառնչվելով։ Ու ասի սա խնդիր է, այո, մենք այսօր խնդիր ունենք, որովհետև նորից եմ ասում, մենք ոչ միայն այսօր ունենք հայրենիքը վերադարձնելու խնդիր, այլ ունենք նոր կորուստներ չունենալու խնդիր, բայց որքանով մենք դրանք պատրաստ ենք։ Օրինակ, այստեղ կա Վովա Վարդանովի ողջ մնալու արվեստը, այդպիսի մի ուրեմն բան կա, կարող է էլի մարդիկ կան, որոնք նմանատիպ գործունեություն են ծավալում։ Ես շատ կուզեի, ես առաջի անգամ եմ ես իմ մտքերը ձեզ կիսվում ընդհանրապես, ես սա միշտ իմ մեջ պահել եմ, որովհետև ինձ համար սա կարևոր է, որպեսզի մեր երիտասարդությունը, հատկապես մեր տարածաշրջանի երիտասարդությունը կարողանանք ինչ-որ ձևով ներգրավել նմանատիպ ռազմահայրենասիրական պատրաստության մեջ, ինչ-որ ձևի աջակցություն գտնել դրա համար, ֆինանսավորում գտնել։ Կարճ իմ համար այսպես անդադ իմ գլխի մեջ այդ ձևակերպումն է Հուսային Արցախի ազատագրման գումար տակ։ Արդյոք մենք ունենք այսօր մի խումբ մարդիկ, որոնք ոչ միայն ցանկանում, այլ կարող են իրենց հետևից տանել կամավորականների, կազմակերպել ինչ-որ պաշտպանություն, ինքնապաշտպանություն կամ ինչ-որ ռազմական գործողություններ մշակել և իրականացնել։ Այս հարցը մնում է մեզ համար նույնպես կարևոր, և ես կուզեի, որ սա էլ լիներ մեր քննարկման թեման, և սրան էլ մենք ժամանակ ու հնարավորություններ հատկացնենք։ Ես ուզում եմ տեղյակ պահել, որ այն ինչի մասին գոնե նախորդ, որ մինչև որ ընդհատվեց իմ խոսքը, ես դուրս եկա հատկապես Թուրալ Գանջալիևին, երբ որ հիշում էին, ասեմ, որ ի տարբերություն Կասպից արևմուտքում տեղավորված պետական ռեժիմի, հայկական հանրապետության իշխանությունները տարօրինակ կեցվածք են պահել 30 տարիների ընթացքում և մի կարևոր գործոն շրջանցել են։ Դա հայ փախստականների գործոնն է, որովհետև մենք մեր համագումարի անունից բարձրաձայնել ենք, հիմնավորել ենք, որ դա արտաքին կառավարման տակ են արել։ Դա նույնիսկ ասենք մեր նախագահի հետ հանդիպման ժամանակ երկարբարակ այսպես խոսակցություն ձևակերպեցինք, որ դա քաղաքական յուրատեսակ կոռուպցիա է, որ հայ փախստականների գոյությունը նույնիսկ 1992 թվականից արդեն սկսած շրջանցվել է, որտեղ մենք Կազիմիրովի հետ հանդիպել ենք, մեր նախագահությունը համագումարի նախագահությունը հանդիպել, նա ասեց, գնացեք ձեր իշխանություններին ասեք։ Եվ իրոք, ուրեմն տեսեք, հենց խոսում ենք հայ փախստականների քաղաքական իրավունքների մասին, այսինքն այն մասին, որ այսպես կոչված, օկուպացված իրանց անունով, իսկ մեզ համար ազատագրված տարածքների իրավատերը հայ փախստականներն են, 2011 թվականի մայիսի 17-ին Գուտերեշին, որ այն ժամանակ ՄԱԿ-ի փախստականների հանձնակատարներ, եկավ Երևան և նրա ներկայությամբ նախկին նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ մենք երբևէ փախստականների հարցը չենք քաղաքականացրել։ Այսինքն շատ հետաքրքիր է, որ քաղաքական կոմպոնենտը հենց մտնում է, փախստականը, հայ փախստականը դառնում է այսպես կոչված Ղարաբաղյան կոնֆլիկտի առանցք, և այդտեղ կոնֆլիկտը վերջանում է, և պարզ է դառնում, որ այդ տարածքների իրավատերը Բաքվում, Սումգայիթում, Գանձակում, Նախիջևանում ցեղասպանված հայ փախստականներ, վերջ։ Բայց հայկական իշխանությունները անդադ այդ փաստը շրջանցում են, մինչ օրս էլ ես եզակի անգամ կարող եմ թվարկել, թե հայկական իշխանավորների բերանից հայ փախստական, ադրբեջանից հայ փախստականի մասին, որ հնչել է։ Իհարկե հեղափոխությունից հետո 1-2 էստեղ է հնչել, Արցախում ավելի հաճախ, Արցախի մարդու իրավապաշտպանը շատ ավելի համարձակ է հայտարարություններ անում, որ հայ փախստականների իրավունքները ոտնահարված են եւ այլն։ Այսինքն ինչ որ ձևով սառույցը ջարդված է, բայց շատ քիչ։ Այս ստատուս քվոյի պահելը այդ առումով է վատ, որ մենք ստատուս քվո պահելով տարածքների անուն դնում ենք օկուպացված ու չենք խոսում հայ փախստականների գոյության մասին։ Տեսեք ինչեր են արել, որ ազատագրված տարածքներում հայ փախստականները չբնակեցվեն։ Այսօր նորից ինձ մի հատ թուղթ ուղարկեցին, սկանը լավ չէր արած, Խոստացան Ակադեմիայի նորից անել ուղարկել, որտեղ հստակ ուրեմն Ադրբեջանը տպագրել է, թե ինչպես Հայաստանի երկրորդ նախագահ Հեյդար Ալիևի հետ, Իլհամի կարծեմ հետ, արդեն պայմանավորվել էին տարածքների տալ Մադրիդյան փաթեթ, քարվաճարի, Լաչինի հատուկ կարգավիճակ եւ այսպես։ Այսինքն մեր իշխանավորները նույնիսկ, չգիտեմ, ես երբեմն Facebook-ում գրում եմ, անդերս շնորհակալ եմ Իլհամին, որ տարածքները հետ չի վերցնում, որտեղ մեր իշխանավորները անդադ ասում են, մենք
տալիս են, նրանք չեն դերսում, նրանք ավելին են ուզում եւ այլն։ Այսինքն այս առումով ստատուս քվոյի պահպանելը շատ վտանգավոր երևույթ է, ստատուս քվոն չպետք է պահպանել, պետք է կոտրել այդ ստատուս քվոն։ Հիմա ինչև է Թուրակ Գանջալիևի պրոյեկտը Իլհամը անում է։ Ուրեմն տեսեք, համագումարը նույն տիպի բազում հանդիպումներ ունեցել է դեսպանատներում, ես բոլոր ուրեմն այս քարտերը, որոնք ստացել են դեսպանատներում պահպանել են, ուրեմն բազում ենք հանդիպումների ենք դեսպանատներում, բայց ի տարբերություն Թուրալի, հիմա երբ որ նա մտնում է դեսպանատուն, դուրս է գալիս, ասենք Թվիթերում դեսպանը ինչ որ բան է գրում, ֆոտո նկարվում են, դրվում է, այս բոլորը արվում է, որովհետև ռեալ Իլհամը Թուրալի պրոյեկտը տանում է առաջ, եւ վերջո Թուրալը կրկնում է այն, ինչ որ Իլհամը իրեն ասում է, ի հեճուկս ուրեմն համագումարի ադրբեջանական ԽՍՀ-ից հայ փախստականների համագումարի, որ ինքնուրույն քաղաքական բանաձևեր է անդադ բարձրաձայնել, հանդիպել է դեսպանների հետ, բայց երբևէ չկար հրահանգ կամ չկար միջնորդություն իշխանությունների կողմից նկարահանվելու, նկարվելու, Թվիթերում դնելու կամ որևէ այլ ձևով։ Ասելիքս այն է, որ այստեղ մեր այսօրվա նույնիսկ հանդիպումը, եկեք դրանունը դնենք ինչ որ առնու, հանրային դիվանագիտություն, այսինքն մենք դիվանագիտության, պետական դիվանագիտության կամ պատգամավորական դիվանագիտությունից դուրս կարևոր մի դիվանագիտություն կա, հանրային դիվանագիտություն, որը մենք ուրեմն ամեն ձևով, ամեն ջանքթափում մենք պահենք, պահելու ենք հանուն մեր երկրի, բայց պետությունը առայժմ չի կարողանում գնահատել հանրային դիվանագիտության արժեքը եւ աջակցել